Սուրբ Գրիգոր Նարեկացի, Մատյան Ողբերգության, թարգմանությունը Վազգեն Գևորգյանի, կարդում է Սարգիս Նաջարյանը։ Ինչին արժանի համարելով ինձ քեզնից աղերսեմ, հարքայության, որ մոլորված կործրի, փառքիդ վայելքին, որից ծրկվեցի, թե անմահ կյանքիդ, որից վանվեցի, հրեշտակների պարակացության, որ փակվեց իմ առաջ, թե արդարների միության, ուսկից դուրս վտարվեցի, ուր, որ թատունքին կենթանի, որից ջարդված պոկվեցի, թե ոստ բարունակ ծառին բերկրության, որից գոսացա, կամ գուցե ծաղիկ փառքի շնորին, որից թափվեցի, թե ժառանգավոր փառավարության, որից կորացա, հարազատ ծոցին հայրական, որից հանված ձգվեցի, թե փառավորվեմ լույսի զգեստով, որից մերկացա, ակնկալեմ իմ դարձը արարչին, որից խորթացա, կարող եմ դիմել ըղձալի լույսին, որից հեռացա, թե ոսկորներին հոդվել Հիսուսի, որից մերժվեցի, մերձենալ նրա թևերին, որից ես օտարացա, թե ապաստանել այն ապավենին, որից խնդացա, կենսանորոգման փրկության, որի համար մահացա, թե զվարթարար զգաստության, որ ինքս լքեցի, ուխտադրական կենաց կանոնին, որը դրժեցի, թե հաստատական օրինադրության, որից գայթեցի, անսասան ժայրի ամրապնդության, որից խախտվեցի, թե դասակցության սրբերի կարգի, որից դուրս ընկա, անդրանիկների քաղաքում հաստվեմ, ուսկից գերվելով քշվեցի հեռու, աղոթեմ հացին հանապազորյա, որ չեմ վաստակել, խնդրեմ վերացում տարապանքներիս, երբ դրա համար չեմ քրտնել բնավ, պսակազարդվել այն պարգևներով, որոնց համար ես չմաքրեցի, թե արձան կերտել ինձ կենաց, որից ջնջվեցի անհետ, երախտիկների շնորներն հիշեմ, որոնք մոռացա։ Կտրվեց լարը ապրելու հույսի, ու ճարակվեցի ես ամբողջովին գարշ բորոտությամբ, երևաց չնչին պալարն սպիտակ փայլունոտը գեղ, երկդիմի կերպով նախնական ախտի հետքերը կրող, իբրև կրկնակի անմաքրության նիշ, ապականությամբ լապված մարմինացի սպար քայքայվեց, մահացավ, մեռավ Աստծո համար, բարձանքի նշույլն անհետ չքացավ, փրկության հույսը մատնվեց փորձության, բարին խավարեց, կյանքի դուռն միշտ փակվեց իմ առաջ, վերացավ ամեն մխիթարություն, մոտեցավ ատյանը դատաստանի, մեջս արծարծվեց թույնը մահաբեր, սպանվածն այնտեղ հարություն առավ, նավահանգիստը խցվեց քարերով, հույսի շավիղը փակվեց, կուրացավ, շնորի ծածկույթն անվեց ինձանից, վայելչությունը փառքի խավարեց, խափանվեց հանճարն առաջնորդական, բազմացավ փուշը կշտամբանքների, ծաղկեցին որդերն անօրենության, մեջս բորբոքվեց բոցը գեհենի, տանջանքի լուծը ծանրացավ վրաս, և ստրկության կապանքը պրկվեց, ընկավ նեցուկը հարկիս շինության, կործանվեց մույթը բարձրակառույցիս, միաբանությունն ընտանի քանդվեց ու տրտմեց սաստիկ սրբություն սիրող Աստծո հոգին։ Եվ որովհետև դառնությունների վերջին մրուրներն իսկ ճաշակեցի, տանջանքներ, խայթեր ու դրտմություններ, վշտեր հոգեկան ցավեր անամոք, կասկածու վարանք անհուսադրելի, անպարփակ ամոթ, գլխահակ կորանք, անպարտակելի խայտարակություն, փախուստներ անդարձ հալածանք անգութ, ուղևորություն երկար ձեռնունայն, ուստի փրկություն, զորություն, պաշտպան, ողորմածություն, լուսավորություն, այլև քավություն և անմաղություն Տեր Հիսուս Քրիստոս, անմաղ Աստծո որդի, արարիչ երկնի ու երկրի, որ պապակներին ջուր է սնձեռում ծարավուտներում անապատների, օրհնյալ, բարեգութ, հզոր, մարդասեր, ներող, հոգածու, ձեռնհաս, կարող, աննախանց պաշտպան, հաղթող պահապան և կյանք անկորուստ, միջնորդ երկնային, երանություն ու լիություն ամբավ, սիրալիրաբար մեկնած ինձ աչեքով ողորմության, բանդ կենթանի, ընդունիր նորեն և քաված, մաքրած ամենապարտիս, մատուցիր հոգուդ հավասարապար, որպեսզի քեզնով հաշտված վերստին նադառնայի մեջ, և քո շնորհիվ ու իր սուրբ կամքով, զորեղ ինքնությամբ, հորը տնձայի, և հոգուդ հետ միշտ մնալով քո մեջ, նրա շնորհիվ, շնչիս անձկությամբ շնորհիդ կապված, միանամ քեզ հետ անբաժանելի, ուստի և քեզ սուրբ հոգով հորդ հետ, որպես մի երյակ անձնավորության, մի բնության ու աստվածության մեջ,
ստեղծական ողջ էակներից փառք, գոհաբանություն հավիտյաններից հավիտյանս, ամեն։